Փառք մեր Արարչին, փառք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին։ Նախ մի բանի վրա կուզեմ ուշադրություն դարձնեմ, մարդը որպես էակ ստեղծագործություն, տեսնում ենք նա հետաքրքիր է, ստեղծված է նախ այս աշխարհի մեջ եւ նախ եւ առաջ նա ֆիզիկական, նյութական, ասենց ասած, էակ է։ Այսինքն ինքը աշխարհի մեջ է եւ աշխարհը, որ ֆիզիկական նյութական է, ինքը իր ստեղծված լինելով այնպեսին է, որ կարողանա ընկալել այդ իր շրջապատը, հասկանալ, զանազանել, տեսնել, շոշափել, զգալ։ Այսինքն ինքը որպես ֆիզիկական էակ, ֆիզիկական աշխարհի մեջ լինելով, այդ ֆիզիկական աշխարհը ընկալելու, այս նյութական աշխարհը ընկալելու կարողություններ ունի Աստվածանից ստացած։ Եվ ինքը, ասենք, օրինակ, աչք ունի, որ կարողանում է տեսնել, զանազանել, իմանալ իր շրջապատը, պատկերները, երևույթները, դետալները եւ այդ հարցում, ասենք, օրինակ աչքը շատ կարեւոր դեր է կատարում, որտեւ Սուրբ Գիրքն էլ ասում, մենք էլ գիտենք, ասում աչքը այս մարմնի լույսն է, ասենց ասած։ Այսինքն մարմինը եթե լուսավորվում է, աչքով է լուսավորվում։ Իրոք, եթե մարդը աչք ունի ու տեսնում է, քո մարմինը լուսավորված է այն առումով, որ դու գիտես քո ոտքը որտեղ դնես, քո ձեռքը ուր տանես, դու գիտես, տեղյակ ես, լուսավորված ես։ Բայց մեկ օրինակի համար, որ կույր է, իրեն առաջնորդում են, չէ՞։ Որտեղ երբ որ այդ աչքը չի աշխատում, ինքը չի կարող ընկալել այս ֆիզիկական աշխարհի իր շրջապատը, իր համար ամեն ինչ խավար է, մութ է, ոչ մի բանից տեղյակ չի, ինքը չգիտի հաջորդ քայլի մեջ ինչ է իրեն սպասում, որտեղ չի տեսնում։ Աչքը դառնում է իր համար մի հատ լույսի աղբյուր, ասենց ասած, տեսանելի, հասկանալի դարձնելու միջոց, աղբյուր։ Եվ եթե աչքը վատ է աշխատում, մարդն էլ վատ տեսնելու պատճառով, ոնց որ մարմինը լուսավորված չլինի, խարխափելով, ասենց կամ բռնվելով, կամ այսպես ասած, զգուշության վարվելով, որովհետև լավ չի տեսնում։ Բայց շատ չեմ ուզում դրա վրա կանգ առնեմ, մենք գիտենք, օրինակ, մեր աչքը աշխատում է լույսի շնորհիվ։ Այսինքն, եթե մենք դենտալները զանազանում ենք, դա լույսի անդրադարձումից է, լույսը ընկնում է որևէ շրջապատում եղած առարկայի վրա, անդրադառնում է քո աչքին, քո աչքը սկսում է ընկալել, տեսնել, քեզ հասկանալի է դառնում, տեսանելի է դառնում։ Եթե օրինակ մութ սենյակում ես եւ լույս չկա, ինչ է կատարում։ Դետալները, առարկաները, իրերը կան, իրենց տեղում են, բայց դու չես տեսնում։ Ոչ թե իրերը բացակայում են, որովհետև դրա համար չենք տեսնում, մենք լավ գիտենք, որովհետև լույսը չկա, այդ անդրադարձը չի կատարում, քո աչքը չի կարողանում ընկալել։ Այսինքն լույսի աչքի աշխատանքի համար, այս ֆիզիկական աշխարհը ընկալելու, որ կարևոր օրգանը մեր մարմնի մեջ, լույսը մեզ պետք է։ Աչքը պիտի աշխատի եւ լույսը պիտի լինի։ Բայց մարդը միայն բանը, ֆիզիկական էակ չի։ Ֆիզիկական լինելով հանդերձ, նյութական լինելով հանդերձ, մարդը կարելի ասել նախ եւ առաջ հոգեվոր էակ է։ Նա միայն մարմին չի, այլ նաև հոգի է։ Ինքը միայն ֆիզիկական աշխարհի մեջ գոյություն ունեցող երևույթների, դետալների հետ չի շփվում, որ պիտի անպայման կարողություն ունենա դրանց մեջ կողմնորոշվելու։ Նա նաև ապրում է հոգևոր աշխարհի մեջ, անտեսանելի, աներևույթ աշխարհի մեջ, որ այս ֆիզիկական աչքը չի կարողանում դա տեսնել։ Չի կարողանում դա ընկալել, դա արդեն, ասենց ասած, ուրիշ միջոց, ուրիշ օրգան է, որ պիտի ընկալի։ Եվ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ այո, իրականության մեջ Աստված հենց մարդուն ստեղծել է այնպես, որպեսզի մարդը ոչ միայն ֆիզիկական աշխարհը ընկալի, այլ հոգևոր աշխարհը, որովհետև հոգևոր էակ է, պետք է իրեն այդ բանը։ Անհրաժեշտ է։ Եթե օրինակի համար այս աչքը պետք է որ փոսը չընկնենք, վնասի մեջ չընկնանք, մենք նպատակասլաց ինչ-որ նպատակողված գործողություն կատարենք, ես ձեռքս վերցնեմ, բերեմ այս բաժակը, վերցնեմ ու խմեմ ջուրը, ապա հոգևոր աշխարհի մեջ հոգևոր աչք կոչվածը ավելի կարևոր է։ Ավելի կարևոր է, որովհետև այսպես հավիտենական բաների հետ կապված է։ Նրա տեսողությունը, նրա աշխատանքը անհրաժեշտ է, որպեսզի մարդը շատ կարևոր չարիքներից, փորձանքներից, վնասներից ազատվի եւ հավիտենական, ասենց ասած, կարևոր բաժինների մեջ հաստատվի, օրհնություն ունենա։ Այս աչքը կա, որ Սուրբ Գիրքը ասում է սրտի աչք կամ հոգու աչք, եւ ոմանց մոտ դա բաց վիճակում է, որ տեսնում են, եւ կա դրա համար ոչ ֆիզիկական լույս,
որի շնորհի մարդը կարողանում է հոգևոր աշխարհը, ասենց ասած, հոգով տեսնել, սրտով իմանալ, ոչ թե ֆիզիկական աչքերով։ Կուզեմ օրինակ կարդամ Գործք առաքելոց 26-րդ գլուխ 17-18-րդ համարները։ Սա այն բանն է, որ Պողոս առաքյալը ինքը վկայում էր, թե ինչպես եղավ իր դարձը, ինչպես ինքը գնում էր Դամասկոս, նպատակ ուներ, որպեսզի Դամասկոսում եղած գտնվող հավատացյալներին, Քրիստոսին հավատացողներին բռներ, բերեր Երուսաղեմ, դատել տար, սպանել տար։ Այսինքն հալածանքի նպատակ ուներ Տիրոջ ժողովրդին։ Ըստ իրեն նրանք սխալ էին, ըստ իրեն նրանք, ասենք, կույր են եւ սխալ բաների հետևից են գնում եւ թշնամություն ու հակառակություն են անում իրենց հայրենական կրոնին։ Եվ նախանձավորությամբ այդ գործի մեջ էր բոլորին ոչնչացնի, բոլորին բանտի, որ Քրիստոսի անունը չտարածվի։ Եվ ճանապարհին Քրիստոս հայտնվեց իրեն։ Եվ այն լույսը, որ ինքը տեսավ, այդ լույսից իր աչքերը կուրացան ֆիզիկական։ Եվ ինչ եղավ, Տիրոջ պատգամը նրան, երբ որ ինքը, ոնց որ ասած, խոնարհվեց, ընդունեց, որ ինքը սխալված է, եւ Տիրոջից եղավ այսպիսի խոսք, վկայություն, ասում է, Տերը խոսեց նրա համար մի ծրագիր, ասեց, որ ազատեմ քեզ այս ժողովրդից եւ հեթանոսներիցը, որոնց մեջ ես հիմա քեզ ուղարկում եմ, նրանց աչքերը բանալու եւ խավարից դեպի լույսը դարձնելու եւ սատանայի իշխանությունից դեպի Աստված, որ նրանք մեղքերի թողություն եւ սրբերի հետ ժառանգություն առնեն ինձ հավատալով։ Պողոսին ասեց, ես սրա համար եմ քեզ կանչել, ասենց ասած, դրել, այս ծրագիրը կա քո վրա, ինչ, որ գնաս, ասում է, հեթանոս ժողովրդի մեջ, այսինքն այն ժողովրդի մեջ, որոնք չաստվածներ էին պաշտում, կուռքեր, նրանց աչքերը բանաս եւ խավարից դեպի լույսը դարձնես, սատանայի իշխանությունից դեպի Աստված։ Ու խոսում են նպատակի ինչ պիտի բերի այդ մարդկանց մեղքերի թողություն եւ ժառանգություն նրանք կառնեն դրանով սուրբերի հետ հավատալով արդեն Քրիստոսին։ Նախ խոսես նրանց աչքերը բանալու, այսինքն եթե նրանց աչքերը պիտի բացվեր, ինքը չէր այդում ֆիզիկապես կույրերի մոտ, մենք գիտենք, այդ ժողովուրդները աչք ունեն, տեսնում են ֆիզիկական։ Հասկանում ենք ուրիշ աչքերի մասնա, չէ՞ խոսքը, որոնք փակեն պիտի նա բացեր։ Այսինքն աչք, որով իրանք անտեսանելին պիտի տեսնեն։ Հոգևոր բաներ պիտի զանազանեն, որ մինչև հիմա իրանց համար փակ էր, կույրի նման էին, ոչինչ չէին տեսնում, չէին հասկանում։ Իրականությունը այդպես է, Աստվածաշունչը խոսում է հոգևոր բաների մասին, օրինակ դժոխք, դրախտ, դատաստան, հավիտենական կյանք, հենց Աստված ինքը անտեսանելի աներևույթ է, չէ՞։ Եվ ընկալել, հասկանալ մեր ֆիզիկական կարողությունով անհնարին է։ Դրա համար այդ վիճակի մարդը, որ չի կարող, կույրի նման է, որ ոչինչ չի տեսնում, ոչինչ չի հասկանում։ Պողոսի վրա դրվել էր այս, ասենց ասած, Աստծուց կամք, ծրագիր, որ քո միջոցով պիտի նրանք սկսեն տեսնել, նրանց աչքերը պիտի բացվի։ Նախ այստեղից երևում է, այո, մարդը, որ Աստծո չի ճանաչում, չի ընտրած Քրիստոսին, թեկուզ աչքեր ունի, բայց փակ է, հոգևոր աչքեր։ Այսինքն նա չի կարող ընկալել։ Գիտեք, էսի շատ կարևոր է մարդու համար, որ ինքը ընդունի սա։ Սա մեր ապաշխարության անհրաժեշտ պայմաններից մեկը, որ մարդը տեսնի, ես հոգևորապես կույր եմ։ Շատ ժամանակ մարդուն դա խանգարում է, որ ինքը ապաշխարի, ինչ պատճառով։ Օրինակ, մարդը այս աշխարհի մեջ իր միտքը զարգացած է, գուցե կրթված է, խորացված է, ասենց գիտության մեջ, հասկանալու մեջ, այս աշխարհի բաները հասկանալու մեջ։ Ինքը, ասենք, իրան տեսնում է շատ գիտուն, իմաստուն, շատ հարցերի կարող է պատասխանել, ու իրան թվում է, որ ինքը տեսնող, հասկացող է այս աշխարհի բաները, նմանապես ամեն հարցերում ինքը տեսնող, հասկացող է։ Եղել է իրավիճակ, որ մարդու հետ խոսում ես կամ տեսնում ես, մարդը գիտնական մարդ է, ասենց հասել է բարձունքների ինչ-որ հարցերի մեջ այս աշխարհի։ Երբ որ հարցը վերաբերում է Աստծուն, Աստվածաշնչին, ծածկված բաներին, շատ կներեք այնպես հիմարություններ է ուղղակի խոսում։ Այսինքն տեսնում ես կույր, չի տեսնում, բայց այս մարդը հենց այդ իրեն խանգարում է, որ եղել է այդպիսի մարդկանց հետ զրուցում ես, ինքը ասենց հպարտությամբ է մոտենում, որ ես ամեն ինչ գիտեմ, ես մեծ եմ այս աշխարհում։
ու չի կարող իրան տեսնի, որ ինքը իրականության մեջ այդ հարցերում Աստծո հետ կապված, աներևույթի հետ կապված, կյանքի, փրկության, հավիտենության ինքը կույր է։ Եվ քանի որ չի կարողանում տեսնել, սկսում է քեզ անարգել, չել լսում նորմալ։ Հիշում եմ ժամանակին, երբ որ այս համարակալման գործընթացներ Հայաստանում գնում, մեր դպրոցում, որ ասենք զրուցում էինք տնօրենի հետ, ինքը ինչ էր ասում, ասում էր, այս ինչ մարդ է, երևելի գիտնական, ասենց ասած, բարձունքների հասած մարդկանց, իրանք որ ընդունում են դա, ուտեղ ոչինչ չեն տեսնում։ Մենք ոնց այդպես ասած, այդ ոնց է, որ քեզ պիտի լսենք ու չընդունենք։ Ասում իրանց աչքը բաց է այդ հարցերում, բայց այս հարցում իրանց աչքը փակ է, խուփ է։ Իրանք չեն տեսնում, չեն հասկանում։ Տեսնողներին պիտի բանանես, հարցնես։ Չտեսնողներին ինչ հարցնես։ Հարցնես այն հարցերի մեջ, որ իրանք իրոք տեսնում են, բայց այն հարցերը, որ չեն տեսնում, հարցնես ինչ։ Ասում կույրին, որ առաջնորդի երկուսն էլ ուր կգնան, փոսը կընկնեն։ Կույր են այդ հարցերում, չես անարգում այդ մարդկանց, իրականությունն է այսպես։ Հենց Սուրբ Գիրքը Եփեսացիս օրինակ 4-րդ գլուխ 17-19 համարներում Պողոս Առաքյալը նույն Եփեսացիներին գրած իր նամակում օրինակ այսպիսի բան է ասում, հենց այդ թեմայով։ Ասում արտասում եմ եւ վկայում եմ Տերովը, որ դուք այլևս չգնաք ինչպես ուրիշ հեթանոսներն են գնում, իրենց մտքի ունայնությունով, որ խավարած են մտքով եւ օտար Աստծո կյանքից, այն տգիտության պատճառում, որ նրանցումն է, իրենց սրտի կուրության համար, որ անզգայացած իրենց անձերը մատնեցին անառակության ամեն պղծության գործերի մեջ ագահությունով։ Տեսնում եք, խոսում է վերահանում վիճակ։ Ասում է դուք առաջվա նման էլ չգնաք, դուք առաջվանը չեք։ Առաջ ոնց էր ներկայացնում է։ Քանի Տիրոջը չէին ընդունել, ինչ վիճակ էր։ Խոսում է օտարացած Աստծո կյանքից, այսինքն հաղորդ չէիք այն արդարության, սրբության կյանքին, որ Քրիստոսը ունի։ Տգետ, ձեր միտքը փակ, սրտերի կուրություն ունեիք։ Այսինքն աչք կար, բայց ինչ չէր տեսնում, սրտի աչք։ Ու ասում է, դրա պատճառով էլ անզգայացած իրենց անձերը մատնել էին ամեն անառակության եւ պղծության գործերի մեջ ագահությունով։ Իրոք բնական է, եթե մարդը չի տեսնում Աստված, Աստծո դատաստան, փրկություն, կյանք, Աստծո իշխանությունը եւ այլն, ինքը հաշիվ չի տա իր գործերի մեջ, ոնց կուզենա կապրի, շատ կարող է մարդկանցից մի քիչ ամաչի, հիմա էլ նենց են անում, որ այդ ամոթն էլ վերառնվի, ոչ մեկից ոչ մեկ չամաչի, ինչ ուզենա անի։ Եթե մարդը պիտի, ասենց ասած, ճիշտ քայլեր կատարի, իրեն չափի մեջ բայ, զսպված բայ, արդարության մեջ գնա, իրեն պիտի դա օգնի մենակ զգայարանը հոգևոր աչքը, որ տեսնում է Աստծուն, որ այդ տեսողությամբ, ասենց ասած, ծածկված բաները իր համար իրական են եւ ինքը հաշիվ է տալիս այդ բաների առաջ։ Բայց եթե այդպես չէ, այսպես է դառնում, կեր խմի, որովհետեւ մի կյանք է, ինչ կուզես սարա։ Իրանք իրենց կարդարացնեն։ Այսինքն մարդը ինքը իր վիճակով հենց այս վիճակը ունի, բոլորս ունեցել ենք։ Ովքեր որ ծնվել են, ադամական սերում ունեն, ամենքս էլ կույր ենք ծնվել, հոգևոր կույր։ Մի համար էլ կուզեմ կարդամ, 2 Կորինթացիս 4-րդ գլուխ 3-ից 6 համարները, հետաքրքիր է ասում Պողոս Առաքյալը Կորինթացիներին, ասում է. «Իսկ եթե մեր ավետարանը ծածկված լինի, նա կորածների մեջ է ծածկված, որոնցով այս աշխարհի Աստված այն անավատների սրտերը կուրացրեց, որ Քրիստոսի փառավոր ավետարանի լուսավորությունը չծագե նրանց վրա, որ աներևույթ Աստծո պատկերն է, որտեղ ոչ թե մենք մեր անձերն ենք հազում, այլ Տեր Հիսուս Քրիստոսին եւ մեզ ձեր ծառաներ Հիսուսի համար, որտեղ Աստված, որ ասեց, թե խավարից լույս ծագե, ինքը մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո փառքի գիտության լույսը Քրիստոսի դեմքումը»։ Տեսնում ենք, որ այստեղ մարդու համար կուրության պատճառ հանդիսացող բաներից մեկը սա է, ասում է, այս աշխարհի Աստվածը, այսինքն նկատի ունի սատանան, որ աշխարհը իրեն որպես Աստված է ընդունում, բայց նա իրականում Աստված չի։ Անավատների սրտերը կուրացրեց։ Խավարը ընդհանրապես անհայտությունն է, չէ՞, որ անհայտ է, չգիտես, ծածուկ է, թաքնված է, սուտն է, սուտը։ Ստով ծածկել է ամեն ինչ, որ ճշմարտությունը չտեսնեն։ Եվ ոնց որ դրանով այդ սուտը կուրացրել է մարդիկ, որ ճիշտը չկարողանան ընկալեն ու ըմբռնեն։
Այստեղ էլ Տերը որ խոսեց Պողոս առաքյալի հետ, էս էր ասում, խավարից լույսին չէ տանելու։ Այո, այդ Աստծո գործը սա է, որպեսզի մարդու հոգևոր աչքերը լուսավորվեն ու սկսեն գործել, մարդը սկսի տեսնել։ Իսկ դրա համար լույսա պետք ընկնի մարդու սրտի մեջ։ Այստեղ ասեց, որ Քրիստոսի ավետարանի, փառավոր ավետարանի լուսավորությունը պիտի ծագի մարդու սրտի մեջ։ Նրա տեսողության, ոնց որ ասած, դեղը, դարմանը, բժշկության դարմանը ավետարանի խոսքն է մարդու հոգևոր աչքը բժշկում ու տեսնող դարձնում։ Իսկ սատանայի խոսքը, այսինքն սուտը նրա, հակառակ խավարի նման է դառնում մարդուն, ոնց որ մարդը աչք ունի, բայց քանի որ մութ է, դրա համար ոչինչ չի տեսնում։ Հետաքրքիր է խոստում կա, ասենք հույս տվող խոստում կա, որովհետև մարդը ինքը իրանով իր վիճակը չի կարող փոխել։ Այսի այն աշկը չի, որ տանես բժիշկներին խնդրես, որ օպերացիա անեն եւ հնարավորություն ունի տեսնել կամ մի բան։ Այս աչքի բժիշկը Աստված է։ Եվ այսպես չի, որ Աստված կմահաճ է այն առումով, որը որ դուրն եկավ, կամ գուցե բժիշկների նման, որը որ փողը տվեց, հա, հնարավորություն ունի, չէ։ Այստեղ մի հատ հրաման կա Տիրոջից, որի մեջ խոստում կա, ու այս խոստումը հասկանում ենք բոլորիս է վերաբերում, բոլոր մարդկանց, ամեն աշխարհ եկած մարդկանց։ Ինչ է ասում, որովհետև Աստված, որ ասես թե խավարիցը լույս ծագե, ինքը մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո փառքի գիտության լուսավորությունը տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքով։ Հիշում եք այս խոսքերը երբ ասվեց, խավարից թող լույս ծագի։ Ստեղծագործության օրն էր, չէ՞, որ Տերը ստեղծագործությունը սկսել էր անում էր եւ ասում Աստված ասեց թող լույս ծագի։ Ասում խավար էր, անդունդի վրա էր եւ լույս ծագի եւ ասում լույս ծագի եւ Աստված տեսավ որ լույսը ինչ է, բարի է եւ խոսեց հետա շարունակություն։ Այս հրամանը որ եղել է այն ժամանակ, այս հրամանը միայն, ասենց ասած, այդ սովորական լույսին չի վերաբերվում, որ այսօր մենք ունենք եւ շնորհիվ այդ հրամանի եղավ։ Պարզ ասում է, որ Քրիստոսի ավետարանի լույսը ծագե մեր սրտերի մեջ, Աստված հրաման է տվել, որ մեր սրտերի մեջ Քրիստոսի ավետարանի լույս ծագի։ Այսինքն Աստված ինքն է այս գործը անելու, որ մենք լուսավորվենք ավետարանով, մեր հոգու աչքը սկսի տեսնել։ Պատահական չի, որ Հիսուս ասեց, ես եմ աշխարհի լույսը։ Կամ մեկ ուրիշ տեղ Հովանո ավետարանում Հովանեսը վկայում է Տիրոջ մասին, Աստծո որ նա է աշխարհի, նա է կյանքի լույսը, որ աշխարհ եկող ամեն մարդու ինչի անում, լուսավորում է։ Ամեն մարդը, որտեղ Աստված հրաման է տվել, Քրիստոսի միջոցով ամեն մարդ պիտի լուսավորվի։ Մի մտածեք, որ մարդիկ օրինակ չեն ընդունում, հակառակվում են, չարություն են անում, այդ նշանակում է ուղղակի իրանք անմեղադրել են, օրինակ, որովհետև չեն տեսնում ինչին հավատան։ Բնական է, ասենց ասեմ, այդ հոգևոր աշխարհը իրանց համար ռեալ պետք լինի, իրական պետք լինի։ Աստծո խոսքերը, որ խոսում են ծածկված բաների մասին, մարդու համար իրական պետք լինի, որ մարդը հավատասի ճիշտ է, էլի։ Հեքիաթի նման պետք չլինի, չէ՞, այդպես է։ Բայց Սուրբ Գիրքը վկայություն է տալիս, որ ամեն մարդ պարտական է լինելու Աստծո առաջին, հենց այս պատճառով, որ ամեն մարդու սրտում ծագելու է Քրիստոսի ավետարանի լույսը։ Էսի Աստված է հոգ տանում, էսի Տերն է հրամայել։ Եվ եթե հրամանով այս ֆիզիկական լույսը եկավ տիեզերքում, այդ հրամանով նաև մեր սրտերի մեջ է գալիս։ Ես չեմ ասում դա ուղղակի կախարդական ձևով, չէ։ Ավետարանը կհասնի մարդկանց սրտերին։ Եվ ավետարանի, ասենց ասած, լուսավորությունը կգա եւ մարդը կհասկանա, միտք կառնի։ Մնացած իր ընտրության հարցը կլինի արդեն։ Այսինքն այստեղ օրհնյալ խոստում կա, որ մենք արանք հույս դնենք եւ անգամ աղոթ կանենք Տեր Աստված, նախ պիտի բնական է մարդը խոստովանի։ Տեր Աստված, ես շատ բաներում գուցե այս աշխարհի բաներում կողմնորոշված եմ, հասկանում եմ օրինակ, գիտության մեջ եմ գուցե խորացել կամ մի բաներ կա զանազանում եմ, բայց քո գիտության մեջ, ասած ասած, հոգևոր բաների մեջ տգետ եմ, կույր եմ։ Բայց քո խոստում ունեմ, խնդրում եմ քո խոստումի համաձայն ինձ օգնիր, որ լուսավորվեմ։ Հասկանամ քո խոսքը։ Եվ ինչ է երևում օրինակ հենց այդ համարում, որ սկզբից կարդացի Գործք առաքելոց, ինչի համար է պետք դա։ Ինչի Աստված լուսավորում։ Միթե միայն իրականությունը տեսնենք, հասկանանք, չէ, դա մեզ օգնելու է, որպեսզի մենք, ասենց ասած, իրականության առաջ, փաստի առաջ կանգնելով հասկանանք, թե ինչ է սպասում մեզ
եւ թե ինչ անելով մենք կարող ենք այդ սպասված չարիքից ազատվենք եւ ինչ բարիք է մեզ Աստված մեզ համար պատրաստել, հենց ասվեց, չէ՞, ասում է, որպիսի անցնեն սատանայի իշխանությունից Աստծո իշխանության տակ եւ մեղքերի թողություն եւ սրբերի հետ ժառանգություն առնեն։ Այո, առանց հոգու աչքի լուսավորության, առանց ասենց ասած հոգեվոր զգայարանի աշխատելու դու չես կարող այդ քայլը կատարել, հավատաս Աստծուն, վստահես, հանձնվես, կանչես։ Երբ որ քո համար իրական է, ճշմարիտ է, հեքիաթի նման չի, դու արդեն ընտրություն պիտի կատարես։ Մարդը ընտրություն է կատարում։ Որտեվ այսպես էլ չի, որ մարդը տեսավ, հասկացավ ու ինքնըստինքյան կգնա, այդպես չի։ Բոլորն են տեսնելու, հասկանալու, բայց ոչ ինքնըստինքյան չեն գնում, Աստված ազատ թողել է։ Եվ հենց սա է Աստծո ազատությունը, որ եթե սատանան խավարով մարդուն ազատության հնարավորություն չի տալիս, որտեղ մարդը խավարի մեջ չգիտի ոչինչ, էլ ինչ ընտրություն անի, եթե մի բանի մասին տեղյակ չի, ինչ ընտրի։ Բայց Աստված հակառակ բացում, լուսավորում է, հասկանալի է սարքում, որ դու իմանաս, քո համար հեքիաթ չմնա։ Եվ այդ դեպքում դու հասկանալով գիտակցաբար ուզես Աստծունը լինես կամ հակառակը գուցե շարունակես քո ճանապարհը, ինչպես շատերը անում են։ Եվ դրա մեջ դատաստանի օրը ոչ մեկ չի արդարանալու Աստծո առաջին, որովհետև ամենք իրենց ձեռք, ասենց ասած, հոժար կամքով, իրենց հասկանալով, գիտակցելով արեցին իրենց քայլը։ Լինել Աստծո հետ կամ լինել Աստծուց հեռու։ Եվ այո, կարևոր է սա մեզ համար։ Ինչպես տեսանք, թե մեր մեղքերի թողության, թե մեր փրկության համար շատ կարևոր է։ Դա ներշնչանք չի, լավ իմացեք։ Ներշնչանքը ուրիշ բան է, հավատքը ուրիշ բան է։ Հենց հավատքը հիմնված է քո ոնց որ ասած ներքին սրտի տեսողության վրա։ Քո համար դա պարզ է, դա համար քո հասկանալի է, քո համար դա ռեալ ու իրական է։ Ինչպես ես աշկով ես մի բանը տեսնում ես ու քեզ պետք չի ասեն, որ ստեղ այս բանը կա, այնպես էլ դու հոգու աշկով քո համար դա պարզ է դառնում։ Աստծո խոսքը խոսում է անես բաների մասին, որ աներևույթ են շատ հաճախ, չտեսնվող են ու մարդու մտքից, խելքից, տրամաբանությունից վեր բաներ են, բայց զարմանալի է, որ այդ խոսքին մարդիկ կարող են հավատան։ Իրանց համար ռեալ ու իրական է։ Փաստ մենք շատերս չէ, որ մենք հավատացել ենք, ու մենք հենց այնց ուղղակի մի բան հետևից չենք ընկերգնում։ Մեր համար իրական է այն, ինչ որ Տերը խոսում է, եւ մենք այդ իրականության մեջ ապրում ենք։ Ինչ պատճառով է։ Աստծո խոսքը յուրահատուկ խոսք։ Իրոք։ Օրինակ, կուզեմ մի հատված կարդամ Եփեսացիս առաջի գլուխ 17-18 խոսքերից, որ Պողոս Առաքյալը նորից վկայություն է տալիս, նամակ է գրում Եփեսացիներին եւ այսպեսի բան է ասում։ Ասում է. Չեմ դադարում ձեզ համար գոհություն տալուց ձեզ իմ աղոթներում հիշելով, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, Փառքի Հայրը, տա ձեզ իմաստության եւ հայտնության հոգի իր գիտությունովը, որ ձեզ սրտի աչքերը լուսավորվելով գիտենաք, թե ինչ է նրա կոչումի հույսը, ինչ է իր ժառանգության փառավոր մեծությունը սուրբերում եւ ինչ է նրա զորության գերազանցության մեծությունը մեզանում։ Նախ Պողոսը աղոթք ասում է, խնդրում եմ, աղաչում եմ իմ Աստծուն, մեր Հորը, Փառքի Հոր ասում է, որ ձեզ ինչ տա, հայտնության հոգի տա, իր գիտությունով, իմաստության հոգի, որ ձեր հոգու սրտի աչքերը ավելի լուսավորվեն, այսինքն հասկանում ես չի ասում բացվեն, որտեղ բաց էին, հավատացյալների հետ է խոսում, նրանք արդեն տեսնում էին, որ ընտրել էին Հիսուսին, հավատում էին, այսպես ասեմ, հավատալով միտք են առել, տեսնելով ոնց որ ասած միտք են առել, եւ ինչ է ասում, որ ձեր սրտի աչքերը լուսավորվեն ավելի ու բաներ կա, որ դուք պետք է իմանաք, ավելի խորանաք դրանց մեջ։ Բայց ինքը աղոթքեր անում Աստծուն, այսինքն այդ անողը պիտի Աստված լինի։ Թեպետ անկախ մեր կամքից ու ցանկությունից չի։ Միշտ այսպես է եղել։ Ես ցանկանում եմ, ես փափագում եմ Աստծո ուզածը։ Սուրբ Գիրքը հետաքրքիր բան է ասում Աստծո մասին։ Ասում Աստծո աչքերը բոլոր երկիրն են դիտում։ Եվ գիտեք ումն են ման գալիս, որ դիտում է, հենց այնպես չի դիտում, որ զորացնի նրանց, ով սրտով ուղիղ է, ով Աստծո ուզածն է ուզում, որ Աստված որոշել է մեզ համար, տեսնում է այս մարդը փափագում է, ձգտում է, ծարավ է, հենց դրան է ման գալիս, որ նրան զորացնի, այդ զորությունը տա։ Եվ դրա համար ուզում եմ ասեմ, դա անկախ մեզանից չի, ուղղակի կախարդական ձևով պիտի բան լինի։ Մարդը պիտի ձգտի փափագի եւ Տերը կհայտնի, բայց տեսնում ենք աղոթքը Աստծուն, որ մեզ Աստված պիտի լուսավորի, չէ՞ բացի։ Եվ ասում է, որ ձեզ տա գիտություն, հայտնության հոգի,
Այսինքն այն խոսքերը, որ Աստվածաշնչից խոսվում է կամ Աստծո ծառաներից բերանով խոսում են, մենք իմանանք, այդ խոսքերը մի հատ ինֆորմացիա միայն չեն պարունակում։ Մի հատ տեղեկություն միայն չեն տալիս, այդ խոսքերի հեղինակը ներկա է այդ խոսքի հետ։ Այն հայտնության հոգին էլ կա, այսինքն հայտնի անող հոգի, բացող, բացահայտող, քեզ հայտնի անող հոգի կա տեղ, որ քո համար պարզ լինի, հեքիաթ չմնա։ Քեզ լուսավորող, քո միտքը, քո սիրտը լուսավորող, որ քո աչքը տեսնի հոգու, այսպես ասեմ, լուսավորվես եւ հասկանաս։ Այդ մենք հավատք, որ առնում ենք շնորհիվ այս բանի ենք առնում, որ Տերը լուսավորում է քեզ, բացում է բաներ, որ քո համար ծածկված էր ու քո համար պարզ է դառնում ու դու հավատում ես, դա ճիշտ է, դա իրականություն է եւ քո համար ընդունում ես, միտք ես առնում։ Շնորհիվ որի նաեւ հենց կարաս Աստծո խոստումները, օրհնությունները ժառանգես։ Թող Աստված օրհնի մեզ, ժողովուրդ ջան, որ մենք նախ եթե դեռ լուսավորված չենք Քրիստոսով, մենք հպարտություն չանենք, այլ խոստովանենք Աստծուն, որ Տեր, այո, չենք կարող հավատանք, չենք տեսնում, շատ բաներ հեքիաթի նման է, հարություն, հավիտենական կյանք, գուցե հենց Աստծո անձը, օգնիր մեզ, որպեսզի մեր կուրությունը բժշկվի, օգնիր, որպեսզի մենք տեսնենք, հասկանանք եւ կարողանանք ընտրել։ Եվ Աստվածը նույնպես եմ ասում, հրամանով է, պատվերով, ասենց ասած, սահմանել է, հաստատել է, որ դու տեսնես։ Հիմա գուցե ասենց ասած, հենց այս օրն է, որ դու պիտի կանչես եւ Աստված քեզ հավատք շնորհի։ Այսինքն իրականությունները ծածկված քո համար ճշմարտություն դառնար, հասկանալի դառնան, ընդունելի լինեն եւ դու վստահ լինես, որ դա ճշմարիտ է։ Վերջապես կյանքի հարց է։ Մենք չենք եկել այսօր մի քայլ կատարենք, որ հետո վաղը կարանք այդ քայլից արդեն հրաժարվենք կամ թե չէ, դա մի օրվա մի գործ է, մյուս օրը մեկ ուրիշ բան է պահանջում, չէ։ Մենք լավ իմանանք, Աստված մեզ երբ որ կանչում է, մեր ամբողջ կյանքի հետ կապված հարց է դնում։ Մենք Տիրոջ կամքը էսա հավիտենական ընտրությունով ընտրես իրեն, որովհետև ինքն է այդպես ընտրել մեզ։ Նա ուխտ է կապում մեր հետ։ Ուզում է, ասենց ասած, իրավաբանական տեսք տա, ավելի լրջությունը ցույց տա, որ դու պարտավորվում ես լինես իմս, ինձ հնազանդ, ինձ պաշտող, ես էլ իմ կողմից պարտավորում եմ քո Աստվածը լինել, եւ դա ոչ թե մի օր, երկու օր, երեք օր, այլ հավիտյան։ Բնական է, լուրջ ընտրության համար մարդը պիտի համոզված լինի, չէ՞ ճշմարտության մեջ։ Դա համար Տերն էլ է ուզում։ Շատ տեղերում ասում է քննեցեք։ Տերը չի հետ քաշում, որ իրեն քննեն, իրեր ճանաչեն, համոզվեն, վստահեն, Տերը ինքը օգնելու է, որպեսզի մարդը բանը, բայց ինչի մեջ որ համոզվի, ինքը չի ամաչելու կամ չի հաստատվելու հաստատ Տիրոջից։ Իսկ օրինակ ովքեր որ ընտրել են Տիրոջը եւ իրոք իրանք տեսնում են հոգեոր, իրանք պետք է ոնց որ Պողոսն էր ասում, աղոթք եմ անում, որ ել ավելի լուսավորվեք, այսինքն այդ լույսը Քրիստոսի դեմքով, Քրիստոսի միջոցով, որ տարածվում է մեր սրտերի մեջ, որ ծագող արեգակի նման է։ Արեգակը ծագեց, քանի բարձրանում է, այնքան շրջապատը ավելի լուսավոր է դառնում, անգամ ավելի ամեն ինչ հասկանալի, պարզ ու տեսանելի է դառնում։ Իսկ դա ընթացք է, որ մարդը պիտի այդ լուսավորությունը գնալով մեծանա։ Բայց նաև հակառակ ընթացքն էլ կար, կուզեմ ուշադրություն դարձնենք եւ աղոթք կանենք։ Մարդիկ, որոնք զգայարանը ունեին, տեսնում էին, հասկանում էին, մեկ էլ տեսնում ես, իրանց տվել են չարությունների, անզգամությունների, կուրացել են, մեղքը իրենց կուրացրել է, խավարը իրենց կուրացրել է։ Մենք պետք է զգուշ լինենք։ Սուրբ Գիրքը ասում է, տեսնելով կտեսնեն եւ ինչ չեն տեսնի։ Այսինքն Աստված խոսեց, Աստված գործեր արեց, Աստված ներգործեց։ Մարդը իրան նենց ապահում կարծես թե ոչինչ չի տեսել։ Որ ոչինչ էլ կարծես թե չի հասկացել։ Լավ էլ հասկացան, տեսան, բայց իրանք չեն ուզում դառնան դեպի Աստված։ Եվ շատ հենց այդ տեղում Տիրոջ խոսքը կա. նա որ ունի, կտրվի, կավելանա, իսկ նա որ չունի, կարծում է թե ունի, եղածն էլ ինչ կանի, կառնվի։ Այսինքն հնարավոր է այդ մարդը տեսնի ու իրան թվա էդ է մենակ իրան պետք չէ, տեսողություն նրա համար է, որ դու քայլ կատարես, կողմնորոշվես եւ դեպի Աստված գաս, կանչես Քրիստոսին, վստահաբար հավատքով, որ քո Տերը լինի քո փրկիչը։ Բայց եթե այդ քայլը չի կատարում, ժամանակ գա գուցե կուրություն գա նույն մարդու վրա։ Մեկ էլ ասի, այ մարդեն ինչ բաների ես հավատում, այդ ինչ անխելքա բաներ է, այսպես գլուխս մտցրել, այդպես մարդիկ տեսել ենք։
Այդ ժամանակին այդպես չէին ասում։ Լավ էլ համոզված են, որ դրանք ճշմարտություններ են։ Շատ լավ, Աստված թող մեզ օրհնի, մենք աղոթք անենք մեր, ասենց ասած, հոգևոր տեսողության համար, մեր հավատքի համար, ինչպես Տիրոջ կամքն է, որ բացվի, տեսնենք եւ հավատքով Քրիստոսին կանչենք, խնդրենք Տեր օգնիր մեզ, որպեսզի այո բացվի, տեսնենք եւ քեզ կանչենք, մեր Տեր, մեր Փրկիչ։ Իսկ ովքեր որ տեսնում են, այլ ավելի լուսավորվեն Քրիստոսի լույսով։